Գռոշ թագավոր Ժամանակով թագավոր մը կկանչէ ուր էրգրի խելոքներուն, կսէ. Դուք իմ էրգրի խելոքներնիք, գինակ ինչ մալ ու ապրանք ինչ արժէ. Մը կկանչէր իմ, որ զիմ կինտնիք, վան սուտս է, ե սխալվի, ազվիս կթերցում. Այդ էրգրի խելոքներ իրար կիշկին, շատ կմտածին. Հմա կվախենան թագավորի քինտնին։ Ադուած մեջ կեղնի հալվոր իմաստուն մը։ Հարեջքի կա կսե ուր ընգերներուն։ Տարեք զիսի մտ էրգրի թագավոր, ես ադուարքին կտնին։ Էրգրի խելոքներ շատ կխնդանան, ուրախ, զուրախ, կարնինս հալվոր, կտանին թագավորի առեջք կանգծում կսին։ Ողորմած թագավոր, իդա հալվոր, մեր մնուց խելոքն ու իմաստունն է, ադի կրնաս քուքին տնե, աղեք, կսե թագավոր։ Հալվորն առեջքի կա կխոնարվի թագավորին ու կսե։ Թագավոր աբրած, քուքին, գռոշ մե գռոշ, իմալ, կհերսուտի թագավոր, իմպես թագավոր մը, ուր քաշով օսկու չընկրնը առնի, մգա աժիմ գռոշ մը, հա, վալլա, կսե հալվոր, աժիս գռոշ մը, ու գռոշ մը, չմքի իդա խելոքներուն որ կնին, ընդոնք կրնան գուարձ մը, պան մը ենին, օգուտ տան, կզի որ կնին, կզնեն օգուտ չկա, չմքի կնող պտի ծարայի կզի, չէ թե դու ընդոր, էդ յապով լե թագավար աբրած, քուքին, գռոշ մե գռոշ,